1939 թվականին Philips ընկերությունն արտադրում է Եվրոպայում առաջին էլեկտրական սփռիչը։ Նիդերլանդական Philips ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ բարեկամներ, նորից ողջունում ենք մեր բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր սովորաբար այն ժամին սպասում են մեր ծրագրին։ Երեք այսօր էլ շատ ինքնատիպ հյուր ենք հրավիրել մեր տաղավար եւ կարծում եմ քիչ հետո դուք էլ այդ ամենում կհամոզվեք։ Ով է այսօրվա հյուրը։ Եկեք ժամանակ չկորցնենք, դիտենք նրա մասին պատմող տեսանյութը եւ ամեն ինչ իր տեղը կընկնի։ Խնդրեմ։ Բանաստեղծ զինագործների միության ղեկավար Սուրեն Գրիգորը ծնվել է 1956 թվականին Սյունիքի մարզի Նոր Առաջաձորդ գյուղում։ 1973 թվականին ավարտել է Կապանի թիվ 1 դպրոցը, այնուհետև Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը։ 1991 թվականին լույս է տեսել նրա առաջին գիրքը։ Այսօր նա 12-ից ավելի բանաստեղծական ժողովածուների հեղինակ է։ Հատկապես ուշագրավ են նրա բարբառային երգիծական եւ երգիծապետություն գրքերը, ամուսնացած է, ունի 2 զավակ եւ 4 թոռ։ Սիրելի բարեկամներ, բանաստեղծ, երգիծաբան, իրավաբան Սուրեն Գրիգորն է այսօր մեր ծրագրի հյուրը։ Պարոն Սուրեն, բարով եք եկել։ Շնորհակալություն հրավերքի համար։ Ինչպես եք ձեզ զգում։ Մարտական։ Ես ասացի, որ մենք այսօր շատ անսովոր հյուր ունենք, որովհետև միշտ չէ, որ ձեր կարգավիճակում գտնված մարդիկ գալիս են մեզ մոտ հյուր։ Կինոսագրականի մեջ կա այսպիսի մի տող, զինեգործների միության ղեկավար։ Ինչ է այդ զինեգործների միությունը իրենից ներկայացնում։ Գիտեք, ամեն մարդ իր կյանքի իմաստաբանությունը ինքն է սահմանում եւ ինքն է միջոցներ գտնում դրանք հաղթահարելու կամ նպատակին հասնելու համար։ Ես ունեցել եմ մանկությունում երազանքներ, ունեցել եմ պատկերացումներ եւ միշտ մտածել եմ իմ առջեւ դրել եմ խնդիրներ եւ այդ խնդիրները պարտավորությունների մակարդակով փորձել եմ լուծել եւ լուծել եմ շատ խնդիրներ։ Եվ այդ հաջողությունները ես վերագրում եմ աշխատանքի իմ սիրո եւ նաեւ մեծ ընդարձակ մտածողությանը։ Այսինքն երբեք չեմ սահմանափակվել փոքր շրջանակներում, ինչքան հնարավոր է խնդիրը մեծացրել եմ, խնդրի շրջանակը մեծացրել եւ լուծումները գտնվել են իրենց բնական տրամաբանությամբ։ Այդ տեսանկյունից այդպիսի մի խնդիր եղել է զինագործությունը։ Այո, զինագործությունը, քանի որ մենք Սովետ միության քայքայումից հետո հայտնվեցինք մեր իսկ չլուծված խնդիրների առջև եւ այդ խնդիրները դեռ արդեն խմորված վիճակում բորբոք վիճակում էր գտնվում Սովետ միության ժամանակ, բորբոք վիճակում էր գտնվում մեր մեջ եւ հնարավորություն տվեց այդ քայքայման ընթացքը զուգատրել նաեւ որոշակի խնդիրների բացահայտմանը։ Քանի որ մենք հայտնվեցինք իրական այսպես թշնամուց դեմ առ դեմ, մեր գյուղերը գտնվում էին ընդելուզված, մեր տարածքները ընդելուզված եւ դա սահմանային առանձնահատկություններ չկար, համակարգերը բաժանված չէին եւ մենք պարտավոր էինք պատասխանատվություն վերցնել եւ լուծումներ գտնել։ Մենք կանգնեցինք մի վիճակում, որ զենքը մեր մոտ բնականաբար չկար, մենք այնպիսի պետություն էինք, որտեղ կենտրոնացված էր զենքը, գտնվում էր սովետական համակարգի ձեռքում, իսկ մենք մեր լեռները, մեր կոլխոզները, սովխոզները գտնվում էին անպաշտպան վիճակում։ Միայն որսորդական զենքով հնարավոր չէր լուծումներ գտնելը։ Եվ քանի որ մեր Սյունիքում արդեն սկսել էինք կազմակերպական աշխատանքներ եւ որոշ առումով պատասխանատվությունը վերցրել էինք մեզ վրա, ուրեմն մենք պարտավոր էինք նաև մտածել զենքի, զինամթերքի մասին։ Մենք շատ հետաքրքիր է, որ մենք ինչ խնդիր դրել լուծել ենք։ Ինչ խնդիր դրել ենք, մենք լուծել ենք մասնագետների մեր շրջանակում։ Եվ ի մեջ հաստատվեց մի շատ կարևոր սկզբունք։ Կյանքում որևէ անլուծելի խնդիր չկա։ Մարդու համար եւ ժողովրդի համար։ Մենք ունեցանք պետականություն, մենք ունեցանք երկու պետականություն, չճանաչված եւ արդեն իր ճանապարհը անցած պետականություն, մենք ունենք չլուծված հարցեր ամբողջ համայնքներով, աշխարհով մեկ սփռված, մենք ունենք թշնամուն չպատժված թշնամի, մենք ունենք
ինքներս մեզ ճանաչելու խնդիր, մենք ունենք ինքներս մեզ կազմակերպելու խնդիր, այս ամբողջ աստիճաններ են, որ նույն ճանապարհով ես կանցնեի, այսինքն այն ինչ որ անցել ենք նախորդ этаպում եւ ծանր իրավիճակներում, լավ իրավիճակներում նույնպես այդ ճանապարհը ես կանցնեի, որովհետեւ դրանք լուծման բանաձևերը գտնված, բայց դեռ չավարտված աշխատանքներ են։ 1991 թվականին լույս տեսավ մասնագիտությամբ իրավաբանական կրթություն ստացած բանաստեղծ Սուրեն Գրիգորի առաջին գիրքը։ Նախ ինչու մասնագիտական կրթությունը իրավաբանությունն էր եւ ասենք ինչի մասին էր առաջին գիրքը։ Տեսեք իմ դպրոց ավարտելուց հետո առաջին տարին ես ընդունվեցի ֆիզիկայի ֆակուլտետ։ 6 ամիս սովորեցի ու թողեցի ու բանակ գնացի, որովհետեւ ֆիզիկայի ֆակուլտետը, որը ենթադրում էի, որ պետք է տար ինձ ճանաչողության խորքերը, չբավարարեց։ Ես թողեցի։ Բանակից հետո ես մի տարի սովորեցի Կուբանի համալսարանի փիլիսոփայության ֆակուլտետում եւ փոխադրեցի իրավաբանության ֆակուլտետ, որովհետեւ իրավաբանությունը ավելի գործնական, արդարության հաստատման, արդարության գործիքների տիրապետման մասնագիտությունն էր։ Դրա համար ես ընտրեցի այդ մասնագիտությունը։ Պարզ է, իսկ առաջին գիրքը։ Առաջին գիրքը պատահական ա լույս տեսել, ասեմ ձեզ։ Պատահական։ Հա, ես նույնիսկ դա կորցրել էի, որովհետեւ երբ որ առաջի գիրքը կորել էր, գրողների միությունն այն ժամանակ տվել է սովետական գրող հրատարակությունն էր այդ ժամանակ զբաղվում, եւ այդ մյուս գիրքը, որը պատահական բանից վերադառնալուց, Ախալցխայից զինամթերքով վերադառնալուց, մենք Բայքում գրախանութում հայտնաբերում եմ գիրքը։ Արդեն տպված, վերջացված, դե զարմացրեցի, գիրքը վերցեցի, ինձ հետաքրիր բանը ով էր, խմբագիրը։ Տեսնեմ Արմեն Շեկոյանը, այ ասացի ուրեմն դրա համար է կայացել, որովհետև գիրքը չէր կայանում, որովհետև անհրաժեշտ խմբագիրը չէր գտնվում։ Վերջապես ինքն իրեն գտավ, որովհետև չէին ճանաչում։ Կար մեկը, որ բան ասում էր, չեմ հասկանում քո բանաստեղծությունները, ասում եմ, ախր ես որ մի քանի անգամ կարդալու եմ, ես հասկանում եմ, ասում եմ, դուք ո՞նց չեք հասկանում։ Երևի մի քանի անգամ չեն կարդում դրա համար։ Լավ, որպեսզի մեր հերոստատողն էլ որոշակի պատկերացում ունենա, թե ինչ է իրենից ներկայացնում Սուրեն Գրիգորի ստեղծագործությունը, նրա բանաստեղծությունների ինչի մասին են, առաջարկում եմ հիմա դիտել մի տեսանյութ, որից հետո մենք հաճույքով կվերադառնանք այս թեմային։ Խնդրեմ։ Շրջադարձ։ Հույսերս արևոտ օրվա կայարաններ են։ Կարոտիս գաղտնագրերում թաքնվել եմ ես, բայց ամեն անգամ խենթության բռնկումները մատնում են ինձ։ Ամեն պարտության մեջ մենակ եմ, ինչպես սրտի վիրահատության պահին։ Բժիշկ, վերքերիս վերքերը տեսար, բայց տեսարն է, որ հավատամքն ու ճշմարտությունն են հենց դառնում թիրախ, երբ հայտնվում եմ կյանքի ու մահվան սահմանագծում։ Պերմ, մահվան աշտարակ։ Քաղաքի կենտրոնում սլացիկ ու հպարտ, գիզիչ օրերի խորանում մխրճված ջերմակ աշտարակ, 37-ին բանդ, մահվան քաղցի համաճարակ։ Ոչիր, ինչ հրաման։ Սիբիրից, Կովկասից քշված սպանդի համար խեղդում են խաչում մահվան ծեսեր, ճարպիկ արագ անլաց անգերեզման անսեր, թաղման նախճիր, թեկուս Քրիստոս կանչիր, թեկուս Ալլահ, նկուղի ճաղերից արյունը փողոց ելավ, ով տեսավ, կուրացավ, ով լսեց, խլացավ, հայրենիք չկար Աստված, այստեղ ամեն ինչ ծախված եւ հույսներ պարտված, շղթայված, խեղդված ճիչեր, ոչիր է, ինչ հանցանք չկա, մեկ այսօր, երեք վաղը չդարձակ միմյանց նեցուկ, չարիքը կգա, գաղտնորեն, դավադիշտ, ծածուկ, ինչ է, կարծում եք, վերջացավ, քիչ էր, դարից դար, ցավից ցավ, տեսեք, վերացավ, արդեն սահման չկա, ապրելու մեռնելու միջև։
1950 թվականին Karcher ընկերության կողմից արտադրվում է Եվրոպայում առաջին բարձր ճնշմամբ լվացող սարքը։ Գերմանական Karcher ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Շելի բարեկամներ, բանաստեղծ, երգիծաբան, իրավաբան Սուրեն Գրիգորն է մեր ծրագրի հյուրը։ Ես կարծում եմ, որ իրոք ապրելու եւ մեռնելու միջոց սահման չկա, բայց ամեն անգամ երբ դուք լսում եք ձեր բանաստեղծությունը ասմունքի որևիցե վարպետի, մասնավորապես այս պահին մենք լսեցինք Սերգուժ Բաբայանի կատարմամբ, երբ որ լսում եք այդ բանաստեղծությունը, ինչ որ զգացմունքներ, ինչ որ ապրումներ, ինչ որ չգիտեմ, մի բան կատարվում է հեղինակի հետ։ Ուրեմն շատ հետաքրքիր է, որ ես իմ բանաստեղծությունները չեմ հիշում։ Ես ուրեմն ընթերցումների ժամանակ ինձ գրավում է ոնց որ նոր ընթերցված բան լինի ինձ համար, որովհետև իսկապես բանաստեղծության տեսակները այնպեսին են, որ հնարավոր չէ հիշել, որովհետև դրանք խտացումներից ազատագրվելու միջոց է եղել ինձ համար, այնինչ խտացվել է մեջ ներքին խտացումներ եւ դրանից ազատագրվել եմ։ Ուրեմն այդ տեսանկյունից ինձ համար ոնց որ առաջին անգամ լսեմ եւ շատ հեճելի է լինում, որովհետեւ ես ուշադիր լսում եմ, էլի, որ տեսնեմ ինչ սխալներ արել, ճիշտ ընկելա, բռնելա, կեղծելա, այդ ամբողջը երևում են։ Այսինքն բնականությունը պահպանվել է։ Այսինքն ես ինձ դեմ եմ նաեւ։ Դե տեսեք, ձեր խրամատի հաց, հա, այդպես է կոչվում, ժողովածուն Սերգուժ Բաբայանը ներկայացրեց երկու բանաստեղծ։ Սրանք երբ եք գրել։ Սրանք պատերազմի ժամանակի աշխատանքներ են, երբ որ 90 արդեն 4-ի վերջ 95-ին Հայաստանից վտարեցին նաև, այնտեղ խնդիրներ կար, բաներ կար, հակասություններ, բաներ, ես ստիպված մի 7 ամիս մնացի Վրաստանում եւ բարեհաջող էր, շատ լավ էր, որովհետեւ ժամանակ ունեցա արխիվներս կարգի բերել եւ քանի որ իրավունք չունեի դուրս գալու նաեւ այնտեղ գտնվում էի հսկողության տակ, նաեւ կարողացա դուրս բերել այն ինչ որ արձանագրել էի մեկ տողով, երկու տողով, եւ ամբողջը վերածվեց գրքերի։ Բարձր։ Այսինքն իզուր չեք անցկացրել այդ վտարանդի ժամանակահատվածը։ Շատ կարևոր է, հա, նույնիսկ ասենք ես մտածում եմ, որ բանտը ինչքան կարևոր է մարդու համար, շատ այդպիսի պարագաներում մարդ կարողանում է ինքերդ անկախ առանձին մնալ։ Այո, Սուրեն, մենք անպայման կվերադառնանք ձեր բանաստեղծություններին, բայց ես մեր հերոստատողներին ուզում եմ ասել, որ գիտեք, շատ ինքնատիպ մարդ է Սուրեն Գրիգորը, շատ այսպես ինքնատիպ մոտեցումներով, շատ ասենք մարդ, որը կարող է այնպեսի բացահայտումներ անել, ոչ միայն իր համար, այլ նաև շրջապատի համար։ Երբեք չեմ մոռանա, որ դուք դարձաք փաստորեն տրանսպորտի մասին օրենքի հեղինակը Հայաստանում, որտեղ բանաստեղծը, որտեղ օրենքի, ասենք, հեղինակը։ Միգուցե այդ մասին մեզ մի քանի խոսքով ասեք։ Քանի որ առիթ եղավ ինձ լինելու Վրաստան, նաև այդ առումով ձկան առևտրով էի զբաղված Բաթումից Թիֆլիս եւ առիթ եղավ ծանոթանալու այնտեղ նաեւ ծովային ակադեմիային Վրաստանի եւ ծովային ակադեմիային ինձ հետաքրքրեց նաեւ ընդհանուր ծովային իրավունքի խնդիրը եւ ծովային իրավունքի առումով պատկերացումներս խորացնելու համար այնտեղ շատ լավ դաշտ էր այդ տեսանկյունից եւ իրենց փորձառությունը։ Սա ինձ հետաքրքրում էր, որովհետեւ Հայաստանի ծովային պետություն որպես Կիլիկիո ծովային ամբողջ համակարգը մինչեւ Հնդկաստան եւ մենք ունեինք ծովային օրենքների որոշակի բաժիններ նաեւ Սմբատ գնդստաբլ եւ օրենսգրքերում կարգավորված եւ կանոնակարգված։ Մենք ունեինք Անգլիայի դեմ հակասություններ ծովային մակարդակում, մենք ծովային տերություն էինք ի վերջո։ Եվ մեր ծովային խնդիրների իրավունքները պետք էր ոտքի հանել։ Այդ տեսանկյունից այնտեղ օգտակար եղավ եւ ծրագիրը պատրաստեցի ինձ համար։ Բայց պատահական որ Երևանում այդպես հանդիպել էի նաեւ մեր նախարարին, մեր հարգարժան Հենրիկ Քոչինյանին, մեր զորավոր նախարարին, որը ամենաստրատեգիկ խնդիրներով ընկալած եւ շատ բարձր կազմակերպականություն ուներ, այդ ժամանակներում դեռ կային, հետո ասենք նախարարներ չես կարող նշել, բայց նախարար կար, որը տիրապետում էր ամբողջ համակարգը եւ երբ որ խնդիրները ընթացքում աշխատեցինք եւ ներկայացվեց այդ խնդիրները, շատ արագ ընթացքի մեջ դրվեց եւ Հայաստանում ձևավորվեց ծովային օրենսդրության
հիմքեր եւ նաեւ ծովային ծրագիր։ Եվ տրանսպորտի մասին Եվ տրանսպորտի նախարարությունում առաջինը ձևավորեցինք տրանսպորտի մասին նոր օրենքը, այն ժամանակ երկաթգծի օրենքը ընթացքի մեջ դրեցինք, հետո կազմակերպություններ կար, որ օգտակար եղան երկաթգծի մասին օրենքը, օդային օրենսգիրքը եւ պատրաստ էր մեզ արդեն սեղանի վրա ծովային օրենսգիրքը։ Ծովային օրենսգիրքը բաց մնաց մեր տանը, ինչի՞ մեր տանն է, որովհետեւ նավատորմը շատ մեծ կազմակերպական սկիզբ ունեցավ, մեծ հզոր նավը, որը ձևավորվեց ընկերություն, եթե հիշում եք, Արսկո ծովային փոխադրումների փակ բաժնետերական ընկերություն եւ ռեկլամները եւ ամբողջ համակարգերը աշխարհում վերակազմակերպեցինք ըստ դրա Ուրալից, Մոսկվայից, Կիպրոսից, Կաստանցայից մենք արդեն ունեինք բազաներ այդ տեղերում, որտեղ նավային ընկերությունը պետք է հավաքեր հայկական բեռնահամակարգը եւ էժան գներով կարողանում էր տեղափոխել։ Դա կարևոր գործիք էր Հայաստանում գների ընդհանուր էժանացման համար, որպես տրանսպորտային լավագույն միջոց, ամենաէժան միջոցը։ Դա շատ կարևոր էր որպես Հայաստանի տնտեսական կարևոր արտաքին գործոն։ Բայց այդ կարևորը նորից, ինչպես ասում են, մնաց ծառերի հետևում։ Դա երևի պատասխան կտա այն ժամանակա նախարար Երվանդ Զախարյանը, երևի մի օր հրավիրեք իրեն եւ այդ մասին ինքը կներկայացնի։ Թե ինչու իրականացավ այդ ծրագիրը։ Իրականացավ, բայց իր ժամանակում ավարտվեց։ Իր թեթև ձեռքով։ Իր թեթև ձեռքով ավարտվեց այդ աշխարհը։ Լավ, տրանսպորտի օրենքը ընդունվեց։ Եվ պարոն Քոչինյանի հետ դուք կարող ասեք։ Ահա, այդ ժամանակ որպես արդեն Երևանական վարչության պետ մեր խնդիրների մեջ էր օրենսդրական դաշտը կարգավորել ու նաև ենթաօրենսդրական ակտերը հայկականացնել։ Այսինքն մենք այն ժամանակ բան ունեինք, խմբագրական խորհուրդ ունեինք, որը տրանսպորտի ուղղությունները, ասենք, այսօր մենք ունենք քաղաքային տրանսպորտ, որը կանոնակարգված եւ բան ունենք դրա հայկական օրինակները, երկաթգիծը, երկաթգծում օրենսդրական նաեւ օդային օրենսդրության հետ կապված խնդիրներ, նաեւ ենթաօրենսդրական ակտերի հայկականացումը, որտեղ այնտեղ կան տերմիններ, այնտեղ կան հասկացություններ եւ այդ հասկացությունների հայկականացումը մեզ համար շատ կարևոր խնդիր էր։ Եվ դա շատ կարևոր խնդիր էր, որովհետև մեր առաջին պայմանը ամենուր հայերեն լեզվի արժանապատվությունը պահպանելն էր, ամենուր։ Դա տեխնիկական լուծում լինի, դա լինի տեխնոլոգիական ուղղություններ, դա լինի նոր բառերի ստեղծում, նշանակություն ունի հայերենը, այդ ամբողջը կարողանում էր անել։ Եվ մենք շատ բառեր ունենք, որ նորաստեղծեն եւ ստեղծված են ըստ էության, ոչ թե այսպես թարգմանական ֆոնի վրա, այլ հայկական բառաստեղծումը դա ըստ էության երևույթի աբստրահված ձևակերպումն է։ Ոչ թե նրա անվանումը, կերպը, ձևը, ֆորման, որը ռուսական եւ այլ տեղերում երևում են, այլ հայկականը ավելի խորքային իմաստների բացահայտման ճանապարհ պետք է անցնի, բառի ստեղծումը։ Լավ, հիմա ձեր հասարակական, քաղաքական, ինչպես ասում են, թեմաներից տեղափոխվենք նորից ձեր շատ հոգեհարազատ գրական դաշտը, որտեղ դուք ի վերջո բանաստեղծ եք, բավականին ինքնատիպ երգիծաբան նաև, եւ խոսենք ձեր երգիծաբանական այդ բարբարագիտության այդ մի նոր տեսակի մասին, որը հետո դարձավ շատ, այսպես ասած, պոպուլյար։ Տեսեք, էլի դա շատ գալիս էր, երբ որ ես բոլոր գյուղերում եղել եմ Հայաստանի։ Այո։ Այսինքն առիթ է եղել եւ մարտական գործողությունների նախապատրաստական փուլերում եւ զինագործական աշխատանքի կազմակերպման եւ զենքի տեղափոխման ախալցխայի գյուղերում, ախալքալաքի գյուղերում, այսինքն գյուղ առ գյուղ, նույնիսկ ջոկատների ձևավորման խնդիրներ, այնտեղ ուժեղացման խնդիրներ, այնտեղ հայկական հարցի պահպանության խնդիրներ։ Ես ցանկագրել եմ բոլոր այն խախտումները, որ վրացական պետությունը անում էր հայկական տարածքների նկատմամբ, Աջավախքում, Ախալցխայի գյուղերում, Ախալքալաքում, հողերի բաժանման, նույնիսկ անվանումների փոփոխության եւ այն ցանկը ունեի, որը Գորիից սկսած մինչեւ բանում ստիպողապար փոխել էին ազգանունները։ Այդ բոլոր ցանկերը ինձ մոտ կար։ Այսինքն ես տեսա, որ ամեն մի գյուղ առանձնահատուկ է, ամեն մի գյուղը մի աշխարհ է, լեզվային աշխարհ է, մանավանդ Ախալցխայի գյուղերը, հիմնական արմատական գյուղերը եւ գյուղերը, որ հետո են գոյացել։ Այսինքն թյուր կարծիք կա, որ այնտեղ գաղթականների համար ոչ, այնտեղ արմատական հայկական համակարգի բնորան երկիր, որը մեր
թույլ մտածողության հետևանքով, այսպես ասած, մտածողությունից անգամ շատ բարականներում դուրս է մղվում։ Եվ այդպեսին է մեր ամբողջ հայկական լեռնաշխարհը, որը պետք է նստի մեր մեջ։ Ուրեմն լեզվային մեր հզորության միջոցով 65 եւ ավելի բարբարների տիրապետման միջոցով հայ մարդու մեջ պետք է նստի իր տարածքի ահռելի մեծությունը եւ գոնե լեզվային մակարդակով ինքը պետք է կարողանա պատկերացնել թե հայ լինելը ինչ է նշանակում հայա Աստծո համակարգը երկրի վրա հաստատող ժողովուրդ ինչ է նշանակում այդ ամբողջ պատասխանատվությունը այս երկրագնդի որ մեզ վրա է որ մենք աստիճանաբար դուրս ենք մղել մեզանից մեր գիտակցության ցածրացնելու պատճառով մեր ճանաչողության թուլանալու պատճառով մեր այսօր Իրաքում եթե ոչնչացնում են թանգարանը, ապա դա հայկական համակարգին է վերաբերվում։ Այստեղ եթե Եգիպտոսում վաճառեցին հեղափոխությունից հետո կարևորագույն նյութեր, դա հայկական համակարգին է վերաբերվում։ Եթե այսօր նոր հայտնագործություններ է կատարվում այնթափ նոր գործակալ Ուրֆայում, դրանք հայկական համակարգի խորքերը բացահայտող են։ Ես նույնիսկ պատահաբար հայտնվել էի Ուրալում, էլի ծովային ծրագրով, ծովային ընկերության համար պայմանագրեր էի բերում այնտեղից, 15-ից ավելի պայմանագրեր, այնտեղ պատահական հյուր եղա Բելագորսկ, Մենաստան Բելագորսկ, որտեղ ինձ ավելի զարմացրեցին, ասեցին, մենք ձեզ ավելին կտանենք մոտակայքում գտնվող հայկական քաղաք, 5 քաղաք, 14-13 հազար տարեկան, ու ինձ տարան այնտեղ Արկայիմ քաղաքը, որը իրանք էին պեղումներ անում եւ պեղումները ավարտեցին 99-ին էր։ Պեղումները հետո իրանք ավարտեցին 2008-2007 թվականներին, բայց ես արել էի։ Ասեցի դուք ո՞նց եք ասում, որ դու հայկական քաղաք է, որովհետեւ մեր մոտ մեծամտականություն կա, նրանք ասեցին, գիտեք, հայերի ողբերգությունը իրանց մտածողության խեղճության մեջ է։ Իրանք չեն կարողանում իրանց կենսատարածքի մտածողության մակարդակ ձեռք բերել։ Քանի որ շատ ջավախքում եղանք, ասենք Սյունիքում, Ղարաբաղ, այնտեղ հավաքվեցին նաև երգիծական նյութեր։ Իմ ծոցատետրս լցված է, տենց տասնյակ ծոցատետրեր ունեմ պատրաստի, որ ես ինքս հիմա դեռ չեմ կարողանում վերցնել շատերը, շատ ավելի ժամանակ է պետք, բանտային պայմաններ են պետք։ Դերումա ձեզ նորից պիտի նստացնենք։ Հա, բանտային պայմաններ են պետք, որ մարդ ավելի շատ կենտրոնանա, խանգարիչները չլինեն, որ կարողանա վերցանել, այսինքն այն ինչ բանաձևով գրված է, դա իր մեջ բան։ Ուրեմն տեղից սկսեցին հավաքել Գորիսինը առանձին, Սիսիանը առանձին, ուրեմն Մարտակերտ առանձին, Ջավախքը առանձին։ Դրանք հավաքվեցին եւ իրենց բարբարներով։ Եվ տեսա, որ այդ դրանք հրաշք են իրենց բարբարային բարերի այն զորությունները, որով տանում են մեզ 100 հազարավոր տարիներ դեպի ետ։ Այդ որ ասում են հայկական համակարգը 10, 20, 30 հազարով սխալվում են, միլիոն եւ ավելին է հայկական համակարգը այս երկրի վրա, որտեղ հայ Աստծո ամբողջ համակարգը կառուցված է հնդկական համակարգից մինչև միջերկրական ծով եւ բազմապետական համակարգ են եղել։ Այդ բազմապետական համակարգի տրամաբանությունը ամեն հայի մեջ պետք է նստի։ Ես առնչվել եմ չեչեների հետ, ես առնչվել եմ ինգուշների, կարաչայների, հյուսիսային Կովկաս, ես առնչվել եմ թուրքմենների հետ, աշխատել եմ ղազախների հետ, աշխատել ենք աֆղանների հետ, նույնիսկ հույների հետ առնչվել եմ շատ։ Ինձ համար շշմեցուցիչ է բարձր դաստիարակվածությունը չեչեների մեջ։ Նույնիսկ չեչեների մեջ ինչ ասեցին, դուք ճանաչում եք Գարեգին Նժդեհին։ Ասեցի ոնց ճանաչում, ասեց դուք ճանաչում եք, իսկ մենք փնտրելով գտանք ամենամարտական փիլիսոփայական զինական մասնագետին եւ իր ամբողջ բանը առաջինը մենք թարգմանեցինք եւ դրվել ենք մեր դաստիարակության հիմքում Նժդեհի գաղափարախոսությունը դրել ենք մեր դաստիարակության հիմքում լրացրել ենք այն ինչ որ ունեինք ավանդություններում սա եկավ ամրացնելու մեզ հաստատելու այս ժամանակների մեջ այսինքն ես տեսա իրանց մոտ խոսքի բարձր պատասխանատվություն ուրեմն որը դաստիարակված է փոքրուց մինչև վերջ այսինքն առաջին հերթին սեփական լեզվի նկատմամբ բարձր պատասխանատվություն եւ արժանապատվություն դա արժանապատվությունը ամեն անհատի արժանապատվությունը իր լեզուն այսինքն լեզվի խախտում թույլ տվող չեչեն ես չեմ տեսել ուրեմն խոսքի արժեքը ոտնահարող չեչեն չեմ տեսել ես ծառայել եմ նաև այդ տարածքում
Էլբրուս, Կազբեկ, այդ ամբողջը շատ լավ պատկերացում են եւ իմ ընկերները նաեւ այդտեղ ինձ օգտակար են եղել կապեր ձևավորելու եւ 90-ական թվականների զենքի մատակարարումներ, բաներ այդ բանում օգտակար լինելու առումով, այսինքն մարդատեսակի խնդիրը մենք ունենք այսօր մենք ունենք աշխարհով սփռված համակարգ, մենք ունենք բազմաշերտ հայություն, մենք ունենք իսլամական համակարգ, մենք ունենք կաթոլիկ համակարգ, բողոքական համակարգ, մենք ունենք քրիստոնեություն չընդունած հայերի համակարգ։ Երբ որ տեսնում ես, երբ որ ոստիկան եմ տեսնում բարյացակամության եւ բանի մեջ, ես ոգևորվում եմ, չգիտեմ ինչ անեմ։ Ինչ ունեմ, ուզում եմ այդ մարդուն տամ։ Երբ որ տեսնում եմ գրպանը մտնող ոստիկան, ուզում եմ ատրճանակը հանեմ եւ ճակատին գեղեցկացնեմ այդ ատրճանակը։ Այսինքն, այդպիսիները կան, տեսակներ, որոնք իրավունք չունեն մարդկային համակարգով ապրելու նույնիսկ։ Մեր համակարգը շատ զորավոր է, մեր տիեզերական համակարգը շատ զորավոր է, մենք խնդիրները շատ ունենք, ամեն հայի առջև խնդիր է դրված այսօր։ Այսօր պետությունը պատասխանատվություն չի վերցնում։ Եթե հիշում եք, Լևոնտի ժամանակ արդեն հայտարարվեց դա, ասեց, որ ոչ թե ժողովուրդը պետք է, ոչ թե պետությունը պետք է բախի ժողովուրդն, այլ ժողովուրդը պետությանը։ Եվ ասեց, որ գաղափարախոսությունը կեղծ կատեգորիա է։ Դա շարունակվում է մինչև հիմա։ Այսինքն մեզ թվաց թե դատարկ խոսքեր են, բայց դա արմատապես մտավ եւ գաղափարազրկեց պետական համակարգը։ Ժողովուրդը գաղափարական պահպանությունը առաջացավ հակասություններ։ Պետականությունը անցավ ուժի։ Բոլոր պետական համակարգերը գործել են ուժով ժողովրդի դեմ։ Ոչ մեկը չի խոսել ժողովրդի դեմ, ժողովրդի հետ բանականության լեզվով։ Այո, ցավալի է իհարկե։ Սա գալիս է այդ բանի համակարգի ոչնչացումից գաղափարական, որտեղ ոչ իրենք են գտնվել գաղափարական դաշտում, ոչ բարոյական համակարգեր են պահպանել եւ ժողովրդին ճնշել են, որպեսզի կարողանան դիմակայեն իրենք, որտեղ գտնվում են բազմաթիվ ճնշումների, այնինչ այդ բոլոր ճնշումները լուծվում են, երբ որ դու ժողովրդիդ հետ ես։ Միշտ հիշում եմ, թե ինչպես 8 եւ դուստրս 8 տարեկան էր, 80-ամյա մորս հետ նրանք խաղում էին եւ կողքից նայում էի ու զգում էի, որ կարծես երկու փոքրիկ աղջնակների խաղ է։ Այ դուք 4 թորնիկների պապիկ եք։ Այսօր 60-ամյա Սուրեն Գրիգորը իր 5-6 տարեկան թորների հետ, երբ որ ունենում է առիթ շփվելու մոտիկից, նույն ապրումներն է ունեն։ Մենք իմ փոքրիկը, որ արդեն 6 տարեկան է, այսօր արդեն մոտենում է դպրոցի ժամանակը եկավ, Նանեն մենք մանկության ընկերներ ենք եղել եւ հետո դարձել ենք մարտական ընկերներ։ Մենք Նանեի հետ նաև գիրք ենք գրել։ Իր բանաստեղծությունները, ինքը հիմա ձևավորում է նաև իր բանաստեղծությունները։ Մենք ունենք սիմվոլներ քաղաքում։ Զինվոր մաման մեր մեծ ուխտագնացության տեղն է, Մայր Հայաստան արձան։ Ինքը ասում է անպայման, պապի, եթե ասում ես Մայր Հայաստան, զինվոր մամա, դիմացինին ասա, որ դա Մայր Հայաստանն է։ Մենք ունենք զինվոր պապա, Սասունցի Դավիթը։ Մենք ունենք զինվոր տատիկ, որը Ղարաբաղում է, եւ զինվոր պապիկը, որը Ղարաբաղում է։ Եվ ինքը ոտանավոր է գրել հիմա, ասում է մնացածը դուք շարունակես, ասում է զինվոր պապան թուրը ձերքին նստել է իր կրակեձին, մյուսները դուք շարունակես, պապիկ, ասում եմ ինչ շարունակեմ, ասում է որովհետև զինվոր պապան գնում է զինվոր մամայի մոտ, որ իրան վերցնի գնա զինվոր պապիկի, զինվոր տատիկի մոտ, որ կարողանան օգնեն սահմանում գտնվող վտանգավոր զինվորներին, որոնք վտանգի մեջ են, որոնք օգնության կարիք ունեն։ Իր մտածողությունը, ասում եմ, մնացածը դու կգրես։ Սուրեն, գիտես, ժամանակը ցավոք ավարտվում է, բայց մի հարցի պիտի պատասխանես Շեքսպիրի հանրահայտ լինել, թե չլինել։ Որն է Սուրեն Գրիգորի պատասխանի տարբերակը։ Գիտեք, մեր լինելը աստվածատուր է։ Եվ մեր լինելու ճանաչողությունը մեզ համար շատ կարևոր է մեզ համար լինելու աստվածատուր համակարգը։ Մեր յուրաքանչյուրի մեջ առաքելության եւ այն առաքինությունների զորությունների ընկալումը, ընդունումն ու ճանաչումը, որը բերելու է այդ չլինելու խեղճացմանն ու ոչնչացմանը, որովհետեւ մենք այս երկրի վրա պետք է լինենք, այս երկիրը պետք է կարողանանք մեր առաքելությունը վերականգնել եւ դարձնել աստվածային օրենքների երկիր։ Շնորհակալություն լավատեսությանդ համար։ Սիրելի բարեկամներ, Սուրեն Գրիգորն էր այսօր մեր հյուրը, ցավոք հարցեր շատ կային, բայց ժամանակը չհրավիրեց։ Երևի մի անգամ էլ հրավիրեմ մեր լավ բարեկամին, կարծում եմ առաջիկայում առիթ կլինի նոր հանդիպում։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, այսօր այսքանը, ցտեսություն։ 1950 թվականին Kenwood ընկերությունը ստեղծում է նորարար խոհանոցային մեքենան։
Անգլիական Kenwood ընկերության պաշտոնական գործընկեր Vega